այս ժամանակահատվածում բազում մարդիկ են թե գրել տարբեր միջոցներով, իմ պաշտպանների միջոցով, թե իրենց աջակցությունը հայտնել, հազարավորներ, թե հանձնուքներ ուղարկել, շնորհակալ եմ բոլորիդ էլ։ Ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն ասել Արցախի Հանրապետության նախագահի որդուն, Բակո Սահակյանի որդուն, շատ սիրելի Տիգրանին։ Իր հայրը գտնվելով այդ տառապանքի մեջ, ինքը մեր մասին չմոռացավ, թեպետ ես ապերախտ եմ եղել իրենց մասին մոռանալով։ Եվ ինձ հնարավորություն տվեց հոգևոր իմաստով եւս մի անգամ պատվարժան նախագահի հետ իմ խցում այս անգամ հաց ու աղ բաժանել, ինքը գտնվելով Բաքվում, ես Երևանում, եւ ոչ ինչպես վերջին անգամ երկուսս էլ Ստեփանակերտում։ Շնորհակալ եմ, Տիգրան։ Աստված զորացնի ձեզ։